Ռուբինյան, երեկ որոշ փաստաբաններ նշեցին, որ սպառնացել եք հոգևորականին, իսկ ո՞ւր է խոսքի ազատությունը այդ դեպքում։ Այդ մարդիկ փաստաբաններ չեն, նրանք քաղաքական գործիչներ են, եւ ես համաձայն չեմ նրանց դիտարկումների հետ։ Ինչով է արտահայտվել իմ սպառնալը։ Օրինակ, քաղաքական իշխանության ներկայացուցիչը, թողեք հարց տամ, քաղաքական իշխանության ներկայացուցիչը գնում է եկեղեցի եւ հարցեր է փորձում պարզել քահանայի հետ իր տեսակետը հայտնելու համար։ Ոչ, ես տեսակետ, ես քահանային տեսակետ հայտնելու համար ոչինչ չեմ ասել։ Ես ասել եմ, որ որևէ քահանա, եւ շարունակում եմ ասել, որ որևէ քահանա իրավունք չունի եկեղեցում մարդուն խտրականության ենթարկել, պայմանավորված վերջինիս քաղաքական հայացքներով կամ կուսակցական պատկանելությամբ։ Եւ Հայաստանի Հանրապետությունում բոլորը, դեպ ոչ միայն քահանաները, ցանկացած ոլորտում, որը չի ենթադրում քաղաքական հայեցողություն, պարտավոր են խտրականության չենթարկել մարդկանց, եւ բոլոր քահանաները պիտի հիշեն, որ իրենք ծառայում են եկեղեցում ժողովրդին, ոչ թե Քոչարյանի եւ օլիգարխների շտաբում Քոչարյանին եւ օլիգարխներին։ Շատ բաց։ Այ հա։ Շատ արագ, ինչքան Իշխանությունը եկեղեցու գործերին չի միջամտում եւ ի դեպ կներկայանաք, դուք որ լրատվամիջոցից եք։ Արմատ Մեդիան ում է պատկանում։ Ո՞վ է ֆինանսավորում Արմատ Մեդիան։ Երբ որ հաշվետվությունը լինի, Չէ, բայց ինչ խնդիր կա։ Բայց ինչ խնդիր կա, ասեք։ Հրաժարվում եք ասել։ Չէ, ես ուզում եմ իմանամ ում հետ եմ խոսում։ Ես էլ ասում Մամբալի Առաքելյան։ Չէ, նկատի ունեմ որ լրատվամիջոցին եկա։ Չէ, ուզում եմ հասկանամ դա ինչ լրատվամիջոց է։ Ես էլ ասացի, եթե Կա որևէ մեկը այստեղ, որ գիտի Արմատ Մեդիան ում կողմից է ֆինանսավորվում։ Չէ, ես չեմ ասում խնդիր կա թե չկա, ես ուզում եմ հանրությունը եւ մենք բոլորս իմանանք ով է ֆինանս, օրինակ ես գիտեմ TV5-ը ուղիղ կապի մեջ է Ռոբերտ Քոչարյանի հետ։ Բոլորը սա գիտեն եւ ամենայն հարգանքով նորմալ է դա, լավ է, թող բոլորը իմանան։ Հիմա ես երբ որ ներողություն, երբ որ TV5-ը օրինակ ինձ հարց է տալիս, ես գիտեմ, որ այդ հարցը ինձ այդ թվում տալիս է Ռոբերտ Քոչարյանը։ Հիմա ես ուզում եմ իմանամ, երբ որ Արմատ Մեդիան է ինձ հարցը տալիս, ով է ինձ հարց տալիս։ Ռոբերտ Քոչարյանն է տալիս, Սերժ Սարգսյանն է տալիս, Սերժ Սարգսյանի փեսան է տալիս, թե ռուսաստանցի օլիգարխի թիմն է այդ ինձ այդ հարցը։ Դե երբ որ մի խնդրում եմ մի գոռացեք, խնդրում եմ մի բղավեք ինձ վրա, էլի։ Խնդրում եմ մի բղավեք ինձ վրա։ Այլ հարցեր կան, այլ հարցեր կան, այլ հարցեր։ Տեսեք, օրինակ, թվում է թե TV5-ի լրագրողն է սա ինձ ասում, բայց սա ինձ ասում է Ռոբերտ Քոչարյանը։ Ես համաձայն չեմ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Խնդրեմ, հարգելի Փայլան։ Մենք հայ առաքելական եկեղեցու դեմ պայքար չենք մղել, որ պատժվենք։ Ո՞վ է ասել նման բան։ Ո՞վ է ասել նման բան։ Դուք եք ասում։ Ո՞վ։ Անուն ազգանուն, ես այդպիսի բան չեմ ասում։ Ոչ ես, ոչ բոլորս այդպիսի բան չենք ասել։